Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նրան Տապանն է, եւ այսօր մեր զուսակիցներն են Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Պապյանը եւ գրականագետ պատմաբան հետազոտող Արա Քեդիբյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոն Արայք։ Ողջունում, բարև ձեզ։ Պարոն Պապյան, ես կխնդրեի խոսակցությունը սկսենք նրանից, որ ներկայացրեք պարոն Քեդիբյանին ուրեմն խոսենք նրա մասին, թե ինչ հսկայական արժեք ունեն այն հետազոտությունները, որոնք կարելի է կատարել է պարոն Քեդիբյանը ավելի քան 16 տարիների ընթացքում։ Համեցեք։ Այո, պարոն Քեդիբյանի աշխատանքը մեծ կարևորություն ունի, որովհետև նրա շնորհիվ արդեն մեր սեղանն են դրած բազմաթիվ հատորներ, սկզբնաղբյուրներ, ավելի հստակ ամերիկյան մամուլից վերցված նյութեր, որոնք վերաբերում են հայկական հարցին, հայոց ցեղասպանությանը։ Ընդհանրապես սկզբնաղբյուրները առաջնային կարևորություն ունեն, հատկապես քաղաքական հարցերում, հատկապես եթե այդ սկզբնաղբյուրները օտար սկզբնաղբյուրներ են, մասնավորապես տվյալ դեպքում Միացյալ Նահանգների։ Այս ամբողջ աշխատանքը պարոն Քեդիբյանը միայնակ է կատարել, իմ այստեղ գտնվելը զուտ այն պատճառով, որովհետև պարոն Քեդիբյանը շատ համեստ անձ է, ինքը չի ներկայացնի այդ ամբողջ ընթացքը, որովհետև գիտեք, ծանր ու կարևոր աշխատանք է, միայնակ ինքը կարողացել է անել մի ողջ հաստատության աշխատանք, եւ այստեղ իր հրատարակած, կազմած հրատարակած գրքերի մեկ մասն է, ու ես կարծում եմ սկսենք այս մեկից, Azeri Aggression Against Armenians in Transcaucasia, այսինքն այս գրքի մեջ այսինքն հարավային Կովկասում հայերի նկատմամբ ադրբեջանական ջարդերի արձանագրությունն է 1905-ից 21 թվականների ամերիկյան մամուլում։ Հիմա պարոն Քեդիբյան ինչու այս հատորին անդրադարձակ, որովհետև սկզբնական շրջանում դուք ավելի շատ արևմտյան Հայաստանում ցեղասպանության արձերով էիք զբաղվում, ի՞նչն էր սրա կարևորությունը եւ աժմականությունը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Այս շեղումը կնամ գոչել 1900-2000-ի մեր վերջին պատերազմի մեկ խոսքով ժամանակ միջազգային մամուլի այդ հայտարարություններն էին, որ անընդհատ ամեն օր, որ Արցախի հարցը իրենք անշուշտ Նագորնո-Ղարաբաղաց էին, այդ հարցը սկսած է սովետական միության փլուզումի դարիներուն 80-ականի վերջի 90-ականի սկիզբը, ինչ որ ես ուզեցի փաստել, որ ճիշտ չէ, այս բանը գրկնություն է, զուգահեռները այնքան շատ են, այս գիրքը որ գարտակ կտեսնեք ինչքան զուգահեռներ կան այդ ժամանակ, ինչ է պատահել 100 տարի առաջ եւ հիմա։ Առաջին հրադարագությունը լույս տեսավ 2021-ի սկիզբը, պատերազմի թաթարեն մի քանի ամիս հետո, իսկ այս նոր մի քանի շաբաթ առաջ արդեն լույս տեսած է, ավելի ընդարձակված է լուսանկարներ կան պատմական այդ ժամանակ ամերիկյան թերթերու մեջ հրադարակված, օրինակ Բաքուի գոտորազներու լուսանկարներ, այդ նավթաօրերու հրդեհներու լուսանկարներ, եւ ավելի ընդարձակված է այն տեսակետով, որ ավելի օրաթերթերու դեղեկատվությունները ներառված են, այսինքն առաջին միայն ամերիկյան մամուլն է, միայն ամերիկյանն է, այսինքն դուք դնում եք ոչ հայկական, ոչ ադրբեջանական աղբյուրներ, այլ դնում եք կողմնակի աղբյուրներ, ավելի այսպես անկողմնակալությունը ապահովելու համար։ Ես այո գտնեմ, որ այդ կետի վրա ինչու ես կենտրոնացած եմ ամերիկյան մամուլի, որովհետև այդ տարիներում կոնե մինչև Քեմալական Թուրքիան իրենք ավելի անաչար էին իրենց մոտեցումի մեջ, այսինքն իրենց տեղեկատվությունները քաղաքական կողմնակալություն եւ այլն չունեին, ինչ որ օրինակի համար ունեին անգլիական մամուլը, որտեղ քաղաքական առումով
Baron Babian-ն է ավելի այդ բաներում մասնակցել, բայց իմ գարտասազի համաձայն իրենք մինչև իրենց վիզը անկրիացիկ մխրջված էին Օսմանյան գարսության հետ քաղաքական արևդուրով, այսինքն ես այս ես to այդ ես այս հետո իդալական իդալացիկ նույնպես ֆրանսացիկ նույնպես ռուսները բոլորովին այնպեսոր գմնար ամերիկյանը իրենց շահերը իրենց միսիոներներն էին, իրենց առաքելության գետրոնները, որպանոցները, դբրոցները, այս էր։ Եվ ես, դուք ճիշտ եք, ես հենց դա եմ ուզում ավելացնել, որ այս աշխատության կարևորությունը նաև այն է, որ շատերը տեղից էին գրում նամակները, այդ միսիոներները, որտեվ մի քանի հազար միսիոներ էր միաժամանակ այնտեղ, մեծ Օսմանյան կայության մասին է խոսքը, նաև արաբական ներկայիս երկրներում բան, եւ իրենք նամակներով, ականատեսի վկայություններով շատ-շատ բաների մասին պատմում էին։ Եվ պարոն Քետիպյանի առաջի հատորները, որ ինքը հրատարակել է, այնտեղ, ասենք, Washington Post, New York Times, եւ այդ մեծ թերթերը ամեն մեկը պատկերացրեք մեծադիր երկու հատոր հսկայական աշխատանքներ են դրանք, եւ կրկնում եմ, կարեւորությունը ի՞նչ է, որ սա գիտական հրատարակություն է, այսինքն մանրակրկիտ կերպով պարոն Քետիպյանը կազմել է նաեւ վերջում այդ ինդեքսները, որի միջոցով հնարավոր է հեշտությամբ գտնել եւ անձանց եւ տեղերը, եւ պիտի ասեմ, որ պարոն Քետիպյանի աշխատանքները շատ կարևոր են այն առումով, որ նաև նպաստում են մեր հայերիս եւ թուրքական լուծից տուժած այլ ժողովուրդների սերտացման։ Օրինակ այս վերջի հրատարակությունը պարոն Քետիպյանի կողմից հրատարակած, սա ասորական ցեղասպանության մասին է, որտեվ շատերը հիմա մոռանում են, որ հայերի հետ միասին եղել է հունական եւ ասորական ցեղասպանություն, իսկ սա էլ արդեն հունական ցեղասպանության մասին, այս երկու հատորներ, տեսնեք, հունական եւ ասորական, եւ ես պիտի ասեմ, որ պարոն Քետիպյանը սիրահոժատ միշտ տրամադրում է հատորներ այս գրքերից, եւ մենք փոխանցում ենք ամերիկյան տարբեր սենատորների, կոնգրեսականների, պենտագոնի կամ այլ կառույցների, հունական համայնքը բավականին ազդեցիկ է Վաշինգտոնի մեջ, եւ սա շատ մեծ արձագանք է ունեցել, այնպես որ խնդրեմ պարոն Քետիպյան, ներկայացեք մի երկու խոսքով այս երկու հատորները եւս, ասորական եւ հունական։ Ինձ շատեր հարցրել են, որ ինչու այս շեղազես հայկական ցեղասպանության ընթերցի այս մյուս ասկերում, բայց շատ կարեւոր է մեզի համար, նախ ասեմ, որ իրենք չունին այս տեսակ աշխատանք, ոչ թե որևէ աշխատանք ես եմ արել, բայց իրենք արդահայտազեն նույնիսկ հույները, օրինակ Թեսալոնիկի համասարանեն Գիբրոսեն, որ առաջապաններ գրածեն այս հադորի, այդ կարծիքը, որ այլևս իրենք գրնան հանգստանալ, որ ամերիկյան մամուրի մեջ ինչ-որ գրված է, կոնե կարևոր իրենց ցեղասպանության մասին, ճիշտ է, որ հույները երկու օր ունեն նշելու, մեկը մայիսի 19-ն է, մյուսը սեպտեմբերի, մայիսի 19-ը Բոնդոսի հույներուն է, այդ բոլոր հույներու, Բոնդոսի հույներու կոդորազը եւ ընդհանրապես փոքր Ասիո մեջ ինչ որ բադահած է իրենց, այս գրքի մեջ ներառված է, ներկայացված է։ Երկրորդ կարևորությունը այն է, որ մեզի համար, որտեղ թրկական այդ բանը գաղափարախոսության մեջ, եւ ինչ որ իրենք իրենց նոր սերունդները այդպես գտածի արագեն, այն է, որ հայերը հաբստամբեցան Օսմանյան գարսության թեմ, ուրեմն այս ներգայացնելով այս մյուս ասկերու թեմ դեղի ունեցած գոդորազները, մենք ցույց կտանք, որ այս ասկերու մասին ինչ կարծիք ունեք, ինչու այդ ժողովուրդներն ալ մեր այդ օրինակ ասորիները մեր ճակատագրին շատ մոտիկ են, այսինքն ուր որ մեզ գոդորած են իրենց ալ հույները, որտեղ ավելի տարածված էին որոշ չափով արևմտյան փոքր Ասիո մեջ, Թրակիա եւ այլն,
այնքան կետրոնացած չէին հայերու հետ, բայց ասորիները ներարյալ Հիսուս Արեմդյան Բարսկաստանի մեջ, օրինակ Ուրմիայի այդ շրջանը հայերու հետ, մենք ար իրենց հետ չարտված ենք։ Ես կուզեի հենց ավելացնել այդ մասին, որ ասորական ցեղասպանությունը նաև, ինչպես հայկական ցեղասպանության մեկ մասը, տեղի ունեցել Օսմանյան կայսրությունից դուրս, եւ բնականաբար որը մեղադրանք ապստամբության մասին չի կարող ունենալ, ասենք Պարսկա հայքի Ուրմիայի Սալմաստի շրջանի հայերը, այսինքն իրենք ուր մտել են, կոտորել են, իրենք մտել են Ռուսահայաստան կոտորել են, իրենք մտել են Բաքու կոտորել են, հենց այս հատորը, որը խոսում է հայերի ցեղասպանության կոտորածների մասին Ադրբեջանում, հենց այստեղ խոսվում է նախ 1945 թվականի այդ կոտորածները, հետո 18 թվականի, հետո 20 թվականի կոտորածների մասին, եւ պարոն Քետիպյանը ճիշտ է, որ պատմությունը կրկնվում, անթարապես մենք ինչու ենք ուսումնասիրում պատմությունը, մի շարք բաներ կան, պատճառներ կան, եւ պատճառներից կարծում եմ կարևորագույնից մեկը հենց դաս քաղելն է, այսինքն երբ որ ասում են, որ գիտեք, այսպես չանենք, որովհետև մեր անելու պատճառով են ինչ որ թուրքերը մշակում իրենց քաղաքը, իրականության չի համապատասխանում, իրենք եւ այն ժամանակ եւ այսօր առաջնորդվել են իրենց շահերով, եթե հայերին անգամ մեղադրում են իբր հայեր ապստամբել են կամ հայեր ուզում էին Թուրքիայի տարածքի վրա անկախ պետություն ստեղծել, սուտ է, իսկ ասորիներն ինչ են արել, ասորիներն ընդհանրապես այդ ժամանակ քաղաքականացված ազգ չէին եւ ավելի շատ կրոնական համայնք էին, հնագույն կրոնական համայնքներից մեկը, պարզապես Օսմանյան կայսրությունը այսօրվա տերմինաբանության մասին էթնիկ զտում էր կատարում, այսինքն բոլոր քրիստոնյաներին, եւ պատահական չի, որ շատերը այդ թվերի ցեղասպանությունները կոչում են քրիստոնյաների ցեղասպանություն, ոչ թե պարզապես հայերի, որտեղ այո, երեք հիմնական քրիստոնեական համայնքների դեմ էր ուղված, հայերի, հույների եւ ասորիների դեմ, եւ պարոն Քետիպյանի այս աշխատությունները ստեղծում են այդ միասնական դաշտը, եւ ես վստահ եմ, որ այդ միասնականությունը բերում է իր արդյունքը, ես Շվեդիայում հանդիպել եմ ասորական համայնքի ներկայացուցիչներին, իրենք բավականին ներկայացված են հատկապես Շվեդիայում եւ Սկանդինավիան երկրներում, այնտեղ հայերը ծերտորեն համագործակցում են, սա շատ կարեւոր բան է։ Ուրիշ մեկ բան ավերցնեմ, ասորիներու ցեղասպանության հարցով պատմապանները մինչեւ այսօր գբնտեն, որ 1915-ի հունվարին մինչեւ օգոստոս այդ ժամանակաշրջանին է, որ իրենք ամենամեծ չարտերը իրականացրած են, օրինակ Մարդինի շրջանը, այլ մինչեւ Բիթլիս, Գիրիգիո մեջ եւ Պարսկաստանի մեջ Ուրմիայի շրջանը, բայց 1895-ին 15 օրով միայն, 1895-ի հունիսի 1-ին մինչև հունիսի 15-ը Աբդուլ Համիդի չարտերու ժամանակ, որ կոչվի անշուշտ ծանոթ է նաև իբր հայ ասորական գոտորածներ պատմապաններու կողմը, բայց այդ 15 օրվա ընթացքին ամերիկյան թերթերը կրած են, նախ եթե չեմ սխալի Շիկագո Տրիբյունը, հետո այդ մեծերեն անցած է փոքրեր ունալ, որ Աբդուլ Համիդը սովամա փորձած է ունել ասորիներ, այսինքն նեստորականները, որպեսի ենթարգվին իրեն, իր բադրվագը բաներ, հարգային հարց մներ, այսինքն պետք է դուրք վճարել։ Հիշեցնում ներկա ժամանակահատվածը, երբ որ սնունդը օգտագործումա որպես զենք, սովամա անելով պարտադրել, որ ընդունեն դերիշխանությունը։ Եվ նախապանի մեջ, այդ պատճառով նախապանի մեջ, իմ նախապանին ես առաջարկեցի, որ պատմապանները վերանային այդ իրականությունը, եւ այլևս եթե ասորական ցեղասպանության անդրադարձրլա 15-ին գրնա փոխվի 1895-ին։ Ես ուզում եմ մի այսպիսի հետաքրքիր դիտարկում անել, պարոն Պապյան երևի ավելի շատ ձեզ է ուղված, ուրեմն առաջին Արցախյան պատերազմից առաջ այդ շրջանում, երբ
ուրեմն ընդանում էր այդ կոլցո օպերացիան, երբ ճարտեր էին դեր ունենում ադրբեջանական ԽՍՀ-ի տարբեր հարցերում, ադրբեջանից փախած ուրեմն մտավորականները սովորաբար փորձում էին համադրելով փաստերը այդ բոլոր ջարդերը անվանել ցեղասպանություն, և հայկական ուրեմն արտգործ նախարարությունը սովորաբար իրենց հորդորում էր ձեռնպահ մնալ այդ ցեղասպանություն բառը օգտագործելու, սկանզի այս ջարդերը իբր թե իրենց չափերով ավելի փոքր են, մասշտաբային չեն, և ցեղասպանություն բառը, որը որ ավելի շատ սազեկան է 15 թվականի և Արևմտյան Հայաստանի, ուրեմն այդ իրադարձությունները նկարագրելուն պետք չէ տարածել Ադրբեջանի հետ, ուրեմն Ադրբեջանում տեղի ունեցած դեպքերի։ Ես ուզում եմ ձեր մեկնաբանությունը այս մոտեցման վերաբերել։ Ես կարծում եմ բուն պատճառը Ադրբեջանում 88-ին, 89-ին, 97 թվականին սովետական միության տարիներին կատարված ջարդերի և կոտորածներին չանվանել ցեղասպանություն, բուն պատճառը այն է, որ ցեղասպանությունը դա պետության կողմից իրականացված քաղաքականությունն է։ Այսինքն, եթե դա ցեղասպանություն է, ուրեմն մեղավորը Ադրբեջանը չէ, որտեղ Ադրբեջան պետություն չկար, այլ մեղավորը ՍՍՀ-ն է։ Այս ամբողջը դրա տակ էր, և որտեվ ՍՍՀ-ը պատասխանատվություն ուներ իր քաղաքացիներին պաշտպանելու։ Իսկ ինչ վերաբերում է զոհվածների քանակությանը, սպանվածների քանակությանը, ցեղասպանության կանխարգելման և պատժման կոնվենցիան դրա մասին չի նշում, այնտեղ չկա քանակի մասին, ասում է in part or in whole, մասամբ կամ ամբողջությամբ ոչնչացնելը, պարզապես չափորոշիչները հետևյալն են, որ դա պիտի լինի կանխամտածված պետական քաղաքականություն, ուղված մի որևէ խմբի ոչնչացմանը, զուտային պատճառով, որ այդ խումբը տարբերվում է մյուսներից, ասենք ասում ենք կրոնով, ազգությամբ եւ այլն, որտեղ էլի որ մենք ասում ենք ցեղասպանություն, շատերը հաճախ էթնոցիդ, այսինքն էթնիկ տարբերությամբ են հասկանում, չէ՞, կրոնական տարբերությամբ եւս, այսինքն կոտորածը, որտեղ այ մենք խոսեցինք ասորների եւ հույների ցեղասպանության մասին, եւ վերջ տեսնում ենք, որ սա մեծ քաղաքականություն էր, այսինքն Օսմանյան կայսրության թուրքացման քաղաքականությունն էր, որը ստեղծան սկսեց Աբդուլ Համիդի ժամանակաշրջանից և ավարտվեց Քեմալով, Քեմալով, ներառյալ Քեմալով հաստատ, որտեվ Քեմալը ի վերջո զազաների ցեղասպանությունը, որ իրականացնեց արդեն 1930-ականներին, իսկը նույնն էր, և այս ցեղասպանությունը ի վերջո ասեմ զազաների, հիշեք, Էրդողանը ճանաչել է և ներողություն է խնդրել, և բայց քանակության առումով իհարկե էլի տասնյակ հազարներ են կոտորվել, բայց ասենք կարծեմ ասորներին է մոտավորապես 700,000 է համարվում, 500,000-ից 700,000, այդ կան մի փոքր ավելի շատ հույների մասին է խոսքը գնում, դե հայերն էլ գիտենք 1.5-2 միլիոն, այստեղ շատ ուրիշ կարևոր հանգամանք եւս կա, ցեղասպանություն ասելով միայն սպանվածներին չպետք է հաշվի առնենք, տեսեք 2015-ին փորձ էր արվում մի ալիք բարձրացնել այն թուրքը, որը փրկեց հային այդ վերնագրի տակ, գիտեք, այս հաշտեցման քաղաքականությունը մոտավորապես հետևյալն էր. գտնել թուրք ընտանիքներ, որ հայ երեխաների են փրկել և իրենց մոտ պահել են, այն ինչ որ նույն թուրքերը գրում էին, իրանք տերմին ունեն անգամ թորները, հայերի թորները, որ հետ նրանք այսինքն դառան տատիկներ, հիմնականում դե կանայք էին փրկվողները, աղջիկները, բայց ցեղասպանությունը հստակ ասում է, եթե դու երեխային իր ազգային միջավայրից կտրել ես և տարել ես բռնությամբ այլ միջավայրում մեծացրել ես, իսկ ուծացրել ես որպես քուրդ, թուրք կամ արաբ, ինքը գուցե որպես անհատ փրկվելա, բայց էլ ինքը ցեղասպանության զոհ է, դա եւս ցեղասպանություն է համարվում, սա շատ կարևոր հանգամանք է, որտեւ ցեղն են, հայերին են, ոչ որտեւ այդ մարդը այլևս հայ չի։ Հա, ինքը ծագումով գուցե հիշում այդ ձև պատմություններ շատ են լսել, չէ՞, որ ինչ որ ծեր տատիկներ կան այսօր էլ Թուրքիայում, ինչ որ պահած գրքեր ունեն, կարդում են, հիշում են անգամ ինչ որ աղոթքներ եւ այլն, բայց այդ մարդկանց սարքել են թուրք, քուրդ, եւ
Հետևաբար էլի զոհ են։ Այ այս տեսանկյունից երբ որ մենք նայում ենք, ապա մեր զոհերի թիվը շատ ավելի մեծ է։ Եվ այդպես պիտի նայվի, այո, ցեղասպանություն սպանվածներ, ցեղասպանություն ուծացվածներ, ցեղասպանություն նաև մշակութային կորուստները, որտեղ տեսեք, օրինակ Թուրքիայի ներկայիս հայկական համայնքը, անգամ նրանք ովքեր քրիստոնյա են, բայց քանի որ այլևս այն քանակը չունեն եւ այլ կարգավիճակը չունեն, որ անգամ ունեին Օսմանյան կայսրության մեջ, եւս ցեղասպանության զոհ են, որտեղ ես էլ մշակութային ցեղասպանությունը իրենք դադարում են հայլիներ։ Այո, իհարկե, այդ սրսափը իմ ելույթս նկատել եք, որ Ստամբուլում ապրող հայերը ձեռնպահ են մնում դեպի Արևմտյան Հայաստան, որևէ շրջագայություն անգամ անել։ Վտանգավոր է իրենց համար։ Ես այս բռնի դավանափոխության հարցով կուզեի ներկայացնել պարոն Քեթիպյանի մեկ այլ աշխատություն ևս, հենց սա բռնի դավանափոխությունների մասին հատորը, որի մեջ մանրամասն հենց ամերիկյան սկզբնաղբյուրներից թերթերից բերված են էլի։ Սրանք կարևոր են։ Ինչ անում է պարոն Քեթիպյանը, սա արդեն ասեցի մի ամբողջ հաստատության գործ է, բայց ես վստահ եմ, որ սրանց վրա այս նյութերի, միայն սա չէ, երկու այսքան հատոր կա, ուղղակի չենք մերել, որովհետև եւ ցանրը եւ դրա մասին մենք խոսել ենք, էլի կխոսենք, բայց ասած որնա, այս նյութերի մշակումը, գործածումը գիտականորեն հսկայական հնարավորություն է տալիս։ Ես մի քիչ շատ եմ խոսում պարոն Քեթիպյանին, որտեղ ինքը կարող է համեստորեն լրի, բայց սա այն որպես միջ դիսցիպլինար հումք, այսինքն սկսած ազգագրությունից, որովհետև հսկայական նյութ կա, պատմում են, օրինակ այս վերջացած, ինչ ասեմ, առևտրական տնտեսական հարաբերությունները բան, այսինքն միայն այս ընդհանուր քանի հատոր է, երևի արդեն 10 քանի հատոր կա։ Առայժմ երևի 13 հատոր, եւ հիմնական են հատորները, այսպիսի մեծ հատորներ են, այսինքն այդ նյութերի հիման վրա քրդերի պատմություն կարելի է գրել, եզների պատմություն, ասորիներ, հույներ, տնտեսական պատմություն, մշակութային, ազգագրական, կանանց վիճակը, հիմա գիտեք բավականին տարածված են կնոջ ճակատագիր, ասենք the fate of women, այսինքն in Ottoman Empire, դա մի առանձին թեմա է։ Ես ճիշտն ասած մտադրություն ունեմ, չգիտեմ, պարոն Քեթիպյանին, եթե ես կարողացա ինչ-որ օգնականներ հայթայթել, անելու օրինակի համար մենք շատ ենք դրա մասին խոսել, օրինակ, այսինքն ոչ թե ցեղասպանության, այլ հետ պատերազմման, այսինքն 1918-ից 27-28 այդ տասնամյակի ընթացքում հայկական հարցի վերաբերյալ ամերիկյան մամուլում հրատարակված տարբեր նյութերի ժողովածուներ, որովհետև մասնակցում էր Միացյալ Նահանգները Փարիզի ՎՀ ժողովին, հսկայական արխիվներ կան, ես այդ արխիվները 248 DVD-ի է, որոնցից առնվազն մի 10%-ը վերաբերում է ուղիղ հայկական, ես արխիվային մասով անում եմ, Աստված պարոն Քեթիպյանն առողջություն կա, հա, միգուցե մի օր էլ ինքը կնստի եւ մամուլի այդ նյութերը կհավաքի։ Մենք պիտի անենք անկախ, գիտեք, շատերին կարողա թվա, որ այսօր, գիտեք, այսպեսի մի բան կասեմ, դե երկրի վիճակը ծանր է, կամ այսօր առաջ նաև չի, չէ, այդպես չի, միշտ պետքա գործը անել, այս մարդը 16-17 տարի առանց աջակցության, իր առողջության, իր ֆինանսների հաշվին նստած էս ամբողջը անում է, եւ սա մնայուն եւ ամենամեծ հուշարձանը, որ պարոն Քեթիպյանին պիտի լինի, այս աշխատություններն է։ Շատ լավ, եկեք ես առաջարկում եմ հիմա դուրս գալ գովազդային փոքր ընդմիջման, որից հետո կուզենայի խոսել այն ամենայնիվ Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի տարածքում, ավելի ճիշտ կլինի ասել, կատարված ցեղասպանության եւ այն իրադարձությունների մասին, որը հիմա է կատարվում։ Ուրեմն դրա մասին խոսենք, եւ քանի որ հեռախոսազանգեր շատ ունենք, կփորձենք պատասխանել նաեւ մի քանի հեռախոսազանգի անմիջապես ուրեմն գովազդային ընդմիջումից հետո։ Գովազդը եթերում։ Լավ
լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով Clears USA.com կայքեջը, կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Մենք շարունակում ենք մեր զրույցը Արա Քետիպյանի եւ Արա Պապյանի հետ։ Պարոն Քետիպյան, այնուամենայնիվ ես կուզենայի մենք ավելի հանգամանորեն կանգ առնենք 100 տարի առաջվա եւ հիմա Ադրբեջանի տարածքում տեղի ունեցող իրադարձությունների վրա, որքան են այդ զուգահեռները նման, որքան են տարբերվում իրարից։ Զուգահեռները բազմաթիվ են, սկսիմ ավելի ինչ-որ հասարակությունը արդեն ծանոթ է այդ զուգահեռներին, սկսիմ առաջին թրքական ներխուժումն է, այսինքն թուրքերը, թուրք ռազմական ղեկավարները գլուխ կանգնած էին թաթարական այդ խմբավորումներում զինված։ Այդ ժամանակ գիտեք ազերի չէին կոչվել, թաթար կոչվեին, այս բոլոր թերթերում էլ թաթար կամ թարթար կոչվեին, նայած ինչպես գրված էր։ Եվ իրենք ուղղակի ղեկավար էին, որոշ ժամանակ քյուրդերը Բարսկաստանեն մտածեն եւ մասնակցածեն իրենց կողմը հայերու գոտորազներուն, ինչ որ վերջին պատերազմին այդ սուրիացիները, որ իրենք բերին, նույն պատմությունն է, իրենք հրահրեցին քյուրդերը իբ գրոնական գետնի վրա եւ անոնք միացան Բարսկաստանեն, Արաքսեն անցան եւ միացան թաթարական խումբերուն։ Երկրորդ զուգահեռը անդարբերությունն է միջազգային։ Օրինակ հոդված մգա հետաքրքիր 1905-ի հոդվածը, եթե չեմ սխալում։ Գսեր, որ Եվրոպայի մեջ մենք ավելի հետաքրքրված ենք ֆուտբոլի խաղեր դիտել, քան ասկիմը բնաչնչումով սպաղվել։ Այս դեսագի բանգա հոդված, ուրիշ հոդված մգա եւ զուգահեռը, օրինակ հողերու հանցնումը, հայերու գոմը, փոխանակումը հանուն խաղաղության։ Եթե գիշեք, պատերազմի հատեն այս խոսակցությունը եղավ։ Եվ ինչով ավարտվեց այն ժամանակ։ Այդ ժամանակ խոսքեր գային, այսինքն հետո անշուշտ գխոսվի բանի Գարսի եւ այլն, այդպես կվերջանա Գարսի պայմանագրով։ Իմիջի այլոց եմ հետաքրքիր վերջին հոդվածի այս գրքի մեջ, վերջին դողը, բարբերությունը, գսե Գարսի պայմանագիրը համացայնեցված
ստորագրվեց գոմերու, բոլոր գոմերու գոմե, մասնագիտներու գոմե, հիմնված ժողովուրդներու ինքնորոշման իրավունքի վրա, ինչ որ իրենք հիմա կմերժեն, այդ հետաքրքիր բաներ, ուրիշ սուքայերներ, ես հիմա այս առաջապանի մեջ նշած եմ բոլոր և պերած եմ նաև ներգագացությունը, նավթի, այսինքն նավթաօրերու բնական հարստության կարևորությունը քաղաքական որոշումներու մեջ, այդ ժամանակ երկար հոդվածներ կան Բաքուի նավթաօրերու մասին, և թե ինչպես կարևոր են, անշուշ երբ ռուսերու ցերկը անցան հետո, որքան բոլշևիկները որ եկան կրավեցին, որքան կարևոր է ռուսերու հետ լեզու գտնել, որպեսզի իրենք էլ օգտվին եվրոպացիք այդ նավթաօրերու հարստությանին, այսինքն վերածվեցավ մարդկային այդ ողբերգությունը վերածվեցավ արևդուրի, ուրիշ զուգահեռներ, որ կրնա ավելի այստեղ գեղձ լուրեր տարածելը այդ ժամանակը ունեին, ինչ որ հիմա ունին, և հոդված գա վերջավորության, որ երբ տարիները կանցնին, առաջին շրջանին 95-ին, երբ Բաքուի գոտորածները դեղի ունենային, վստահ չէին, թե գոչեին իրենք ռայեց, այսինքն ապստամբություն, խանաշքոտ, ընդվզումները, և հայերը գոտորեն թաթարներուն և այլն, երկու գողմանի, բայց հետո վերջավորության այլևս հասկսած էին, որ բոլոր այդ լուրերը, որոնք կհասնեին Եվրոպա, Ամերիկա, որ հայերը կոտորած են, չարտեին թաթարներուն, սուտ են։ Ես այստեղ կուզեի նշեի մի հանգամանք ևս, որը նախաբանի մեջ Կավկասկի կալենդարից հղումը կա, դա այն է, որ 37 մեծագույն նավթային ընկերություններից գներեք, 22-ը հայերին էր պատկանում արդեն դարասկզբին, և հայերին, քանի որ հնարավոր չէր դուրս մղեր ազատ մրցակցությամբ, պարզապես կոտորեցին, ջարդեցին այդ հայկական ընկերությունները և սպանեցին, կարծեմ Ադամով էր մեկի անունը, որը շատ հայտնի մեծահարուստ էր, որը դիմադրեց, և շատ հետաքրքիր է, որ հայերը դիմադրում էին, ճիշտ է, իրենք չէին կոտորում, բայց նաև այսպես հանգիստ նստածտեղ այն ժամանակ զենքի ազատ տիրապետում կար, նույն Ադամովը, բայց այդ կոտորածները, այսինքն նաև այստեղ կա տնտեսական պատճառ, և այդ հայերի ձեռքից ըստեյության աշխարհի, որտեղ այն ժամանակ Բաքուն աշխարհի նավթի կենտրոններ կամ կենտրոններից կարևորագույններից մեկը, և այդ տեղ էլ մեծագույն մասը հայերի ձեռքն էր, և պատճառներից մեկը այդ ջարդերի, հատկապես առաջի ջարդի մասին է խոսքը, 5 թվականի, դա հայերին դուրս մղելն էր։ Այս է, նշեմ, որ այս գրքի առաջապանը Բարոն Բաբյանն է գրել, ես նախապանը, ինքը առաջապանը այս ազերիներով։ Շատ լավ, եկեք փորձենք հեռախոսազանգերին անդրադառնանք, մենք բազմաթիվ հեռախոսազանգեր ունենք, հիշեցնում եմ մեր հեռուստատեսողներին, որ հեռախոսազանգերի կանոնները այն են, որ չպիտի որևէ այլ թեմայից խոսենք, մենք խոսում ենք հենց այն մասին, ինչի մասին մեր հաղորդումն է, երկրորդը պետք է աշխատենք խուսափել բոլոր տեսակի վիրավորական և ուրեմն այհույական բարերից, ինչքան էլ դուք համարեք, որ դա տեղին է օգտագործել այս կամ այն քաղաքական գործիչի նկատմամբ։ Առաջին հեռախոսազանգն եմ ընդունում, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Այո, ես ուզում էիմ ասեմ, որ գնահատում ենք պարոններին Քեշիշյան և Բաբյանին։ Քեթիպյան։ Ամեն։ Քեթիպյան ազգանունը, Քեթիպյան։ Շարունակեք ձեր միտքը, այո։ Արապապյանին, այո։ Պարոն Արապապյանին, որ այսպես լավ գիրքեր հրատարակած և բացատրում են մեր ժողովրդին,
ես ինքս երկար տարիներ Պաշտաստանում Հայդատի գլխավոր անդամներից էինք, որ պան Բաբյանը 8 տարի առաջ եկել էր մեր մոտ Պաշտաստան և շատ լավ բացատրություններ տվա, շատ գնահատելի է, ես շատ եմ գնահատում։ Շնորհակալություն զանգի համար։ Բայց ես նշեմ, որ իմ մասնակցությունը այստեղ չկա, սա պարոն Քետիպյանի աշխատանքն է, ես պարզապես ներկա եմ ներկայացնելու։ Հաջորդ հեռախոսը զանգենք ընդունում։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, վերջերս ինտերնետում ես մի ռուս գիտնականը, ճիշտ ազգանունը չեմ հիշում, թուրքականության մասին հարց տվեցին, ասեց բուն Թուրքիայում թուրքական գենոմը շատ փոքր տոկոս է կազմում, այնտեղ շատ ավելի մեծ տոկոս է կազմում հայկական գենոմը և հունական։ Ես չգիտեմ, դուք ծանոթ եք նման ինչ-որ հետազոտության կամ ինչ-որ մի նման բանի, ամեն դեպքում այս հարցը ինձ թվում է կարևոր է շատ, և այսօրվա դարում կարելի է այդ ինֆորմացիան քսել ինտերնետ, որ թուրք ազնել հասկանալ շատ բաներ։ Շնորհակալություն, խնդրեմ ձեզ արձագանքը։ Դա իհարկե բուն թեմայից դուրս է, միայն այն մասով կարող առնչվի, ինչ այս մասով, այսինքն հարկադիր, այսինքն դավանափոխության հարցը, իհարկե թեմային ծանոթ ենք, բայց նայեք, Կապչունի ծագումը, Աբդուլ Համդի մայրը ևս հայ էր, այսօր թուրքական նացիոնալիզմի, ծայրահեղ նացիոնալիզմի շատ անդամներ հիմնադրել ծագումով հայ են, այսինքն Քեմալիզմի առաջի աջակիցներից մեկը Պերջ Քերեսթեջյանն էր, որ ֆինանսավորեց Քեմալին, նա ջա ֆինանսավորել Քեմալիզմը ոտքի չէր կանգնի, մինչև անգամ բոլշևիկները նա է արել, այնպես որ եկեք այս հայկական ծագումով հարցը բանչանենք որպես հիմնական, այո, Թուրքիայում կան հայկական ծագումով շատ հայեր, միլիոններ, բայց ինքնագիտակցության հարցն է այստեղ շատ կարևորը, իսկ ինչ վերաբերում է գենի խնդրին, եթե մենք թուրքական համարում ենք այդ մոնգոլական գենը, ընդամենը 3% ամբողջ Թուրքիայում թուրքական գենի կրող։ Ես մի դիտարկում անեմ, ուրեմն վերջերս, քանի որ թուրքական կառավարությունը որոշակի ուրեմն բազաներ ունի կապված ազգությունը և նախնիներին պարզելու, Թուրքիայում մոտավորապես 40 միլիոն մարդ հետաքրքրվել էր իր ազգությունը իմանալու այդ ճանապարով, և ես ենթադրում եմ, որ դրանց մեծ մասը դա արել էին, որովհետև ինչ-որ հիշատակություններ կամ կասկած ունեին, որ իրենք արմատներով թուրքեր են։ Այս հարցը, որը որ բարձացրեց պարոնը, մեր հերոստադիտողը, ես կարծում եմ կարևոր է քաղաքական տեսանկյունից, եթե մենք ունենայինք այնպիսի մի պետություն, որը որ փորձեր քաղաքականություն վարել, իհարկե շատ ավելի ճիշտ կլներ Թուրքիայում արթնացնել հայկական գենը և դրանով գոնե նեյտրալիզացնել այն վտանգը, որը որ այս պահին հստակ կա, բայց դրա համար պետք է համապատասխան քաղաքականություն վարել, համապատասխան պատկերացում ունենալ։ Մենք ցավոք սրտի ճիշտ հակառակ ուղղությամբ ենք գնում, անընդհատ զիջումները անելով։ Պարոն Քետիպյան, դուք հիշատակեցիք, որ այն ժամանակ էլ զիջումներ անելու քաղաքականությունը հայկական կողմի համար այսպես սովորական էր եղել, և կարծես թե այդ զիջումները որևէ բանի հասցրեցին, այդ զիջումները, թե ոչ։ Այդ զիջումները մասին, որ գխոսվի այս թերթերում մեջ, այդ պայմանագրերու այդ դարիներուն է, 18-20, որ պարոն Բաբյանը ավելի մասնակի դորեն տեղյակ է, թերթերում մեջ հիշված է, որ այեր հողեր անցնեն, որպեսի հանքիստ թողեն թուրքերը, որև երկու կողմ են է, որ հարցակած, այսինքն 3 կողմ է, հիմա մորնանք վրացներ, որը վրացիներ ու էդ է խնդիր ունեցած ենք, ինչպես գիտեք, բադերազմած ենք նույնիսկ սահմանի համար լորի, բայց 3 կողմը Հայաստան այդ տարիներուն հարցագումի ենթագա էր, այսինքն թուրքեր ու հիմա արևելյան արևմտյան և արավային Սյունիք դեպի բանի, այդ քյուրդերու ցեղախումբերու կողմը։
Շատ լավ, մեկ հեռախոսազանգ եւս ընդունենք, մեզ շատ քիչ ժամանակ է մնում եւ փորձենք ամփոփել պարոն Պապյան։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեր հարցը։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո։ Լսում ենք ձեզ։ Կարո՞ղ ենք ասել։ Այո, խնդրեմ, ամեցեք։ Նախ, բարի երեկո ձեզ, նախ երախտագիտական խոսքս ուզեմ արտահայտել, իմ հեղինակին և մեր շատ հարգելի Հարգարժան Արա Բաբյանին, որը իր աննահանջ ոգի դիպարտ ունեցող անձ, ես կխնդրեմ ձեր հեռուստացույցի ձայնը ցածրացնեք, որպեսզի խաթարում չլինի եթերում, և շարունակեք ձեր միտքը։ Հելո։ Այո։ Ես հեղինակին անգամ գուզեմ շնորհակալությունս հայտնել, որ այս քերքերու պատմական ընթացքին վկայություն տերող իր էջերում մեջ, որ գետրոնացնե ամբողջապես կարոտ թրվակներով, ադրումներով և հոգեպնտիչ թելածող իր ժառանգումներու վրա կարժևորե մեր մշակութային արժեքները և ինչպիսի մենք կորուսներ ունգրաձեն հայ ժողովուրդը և գանայք, որոնք ենթարգված են դարձել ազգերու կրոններու հետ ծուլվելով, ինչպես Սիրիայում, ես ինքս Հալեցի ըլլալով և լրակրով, և շատ զարմանքից եկան, որ երբ տեսա հեղինակը ներկայացուցիչ 3 հատորներով, որը քրտնաջան աշխատանք է, թուղթին հասնող մարդիկնություն մնե, կբաբերակրումը լալու մագարտակին կհասնի, մասնավորապես վկայակրային որոշ թադումներով գարդահայտե հեղինակը քննադատական նկատառումները թեփքերի և թեփքերու մասին։ Շնորհակալություն։ Մեջ ըլլալով ուզենք, որ հեղինակը Արա Բաբյանի հետ Լոս Անջելոս ժամանել իր այդ հադորներով ներկայացնել մեր այդտեղ սիրքին։ Շնորհակալություն զանգի համար։ Շնորհակալություն, ինձ հատուկ ուզում եմ ընդգծել շատ գեղեցիկ լեզուն մեր հեռուստադիտողի, գեղեցիկ հայերենը։ Դե ինչ, փորձենք ամփոփել, մեզ մնացել է 1.5 րոպե ժամանակ, պարոն Պապյան, երևի առաջարկեմ ձեզ ամփոփել։ Կրկնում եմ, պարոն Քեթիպյանի գործը աննախադեպ է և կարևոր է, ինքը արդեն 13 մեծատիր հատոր, նման հատորներ, սա էլ ասեմ, սա էլ որբերին նվիրված առանցին հատոր է, այսինքն որբերի ճակատագիրը 1894-ից 30, 13 հատորներ արդեն կան, եւս 4 հատոր ընթացքի մեջ են, որ շուտով լույս կտեսնեն, իսկ անսպար հատորների նյութ ունի հավաքած պարոն Քեթիպյանը, և ուսանք, որ կկարողանանք կազմակերպել ավելի մի խումբ, աշխատանքային խումբ, ունենալով որոշակի աջակցություն, իսկ այդ աջակցությունը նշանակում է տեղ, համակարգիչներ, աշխատողներ, բան, որպեսզի այս ամբողջը պատրաստենք, որտեղ ես իմ փորձից կարող եմ ասել միայն մի օրինակ, երբ որ այս հունական ցեղասպանության մասին գիրքը մենք փոխանցեցինք Պենտագոնի կարևորագույն պաշտոնյաներից մեկին, որը ծագումով հույն էր, ուժմունքից այդ գնդապետի ձեռքերը դողում էր, որտեվ հույների համար սա վերջերս ավելի շատ սկսեց խոսել, որտեվ ՆԱՏՕ-ի ճնշման տակ իրենք բան էին, հիմա շատ կարևոր է։ Հետևաբար, ուզում եմ ասել, սա ունի քաղաքական կարևորություն, այս հատորները ունեն ճանաչողական մեծ կարևորություն և ունեն հիմք դառնալու բազմաթիվ այլ հետազոտությունների։ Համաձայն եմ, պարոն։ Այս ինձ շատ հարցեր գուտան, այս հադորներու պովանդակութի համասին, միայն կոդարազներու չարտերու պատմություն չէ, դիվանագիտական նույնիսկ զարմանալի է, դիվանագիտական
նամակներու պատճեններ եւ այլն այս ժամանակ հրադարագեին գային միսիոներներու ականատեսներու վկայություններ, այսինքն ազգակրություն եւ պատմություն միասին հայկական հարցն է այս հադորներու մեջ։ Արժեքը այս հադորներուն այն է, որ ամեն ինչի նույնիսկ Ամերիկայի քաոտներու մասին գխոսի, գազմավորվան այդ տարիներում Բոստոնի կաուտի, ինչպես նաև ուրիշ Լոս Անջելեսի, Ֆրեզնոյի հիշվի հիշատակումներ կան առաջին հայերու մասին այդ տարիներու։ Այնպես որ ազգակրական ամեն տեսակետով հսկայական նյութ կա մեջ։ Շնորհակալություն ձեզ, պարոնակ, հետաքրքիր զրույցի համար։ Իրոք հույս ունեմ, որ մենք կունենանք այնպիսի պետություն և պետական իշխանավորներ, որոնք կհենվեն այսպիսի նյութերի վրա և այն նյութերը, որոնք որ արված է ձեր կողմից, պարոն Քերիբյան, և ձեր աշխատանքը, պարոն Պապյան, պետք է ընկնի հայկական դիվանագիտության հիմքերի մեջ, և քանի դեռ մեր պետությունը այդ հիմքերից չի խոսում, նա անընդհատ կորուստներ է ունենալու։ Սիրելի բարեկամներ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, ձեր անունից եմ ուզում շնորհակալություն հայտնել մեր բանախոսներին, մաղթել ձեզ ամենայն բարիք, հիշեցնել, որ մեկ կարելի է օգտակար լինել YouTube-ով և Patreon-ով, եթե իհարկե ցանկություն ունեք աջակցել մեր հաղորդումներին, և մաղթել ձեզ ամենայն բարիք, մինչև նոր հանդիպում։